Ողջույն։ Կենտրոնի եթերում մշակութային շրջանակն է։ Այսօր նույնպես խոսելու ենք մշակութային խնդիրների շուրջ, սակայն մինչ բուն թեմային անցնելը կուզեմ ներկայացնել օրվա խոսքն ու բանախոսին։ Մի առիթով մեծ մտածողներից մեկը երջանկության մասին ասել է. «Ցանկանում ես լինել երջանիկ, պարզապես եղիր երջանիկ»։ Ահա երջանկության բանաձևը։ Տեսնենք, թե ինչ ձևակերպում է տալիս երջանկությանը մեր այսօրվա հերոսը։ Ես համարում եմ, որ իմ ստեղծագործական ճանապարհին ապրել եմ հագեցած կյանքով։ Ինքնահաստատման ճանապարհը եղել է որքան դժվար, նույնքան հետաքրքիր ու հաճելի։ Արել եմ այն, ինչ թելադրել է իմ երևակայությունը, իմ միտքը, իմ ցանկությունը։ Ինձ համարում եմ երջանիկ մարդ արվեստում։ Լևոն Մութաֆյան ծնվել է 1954 թվականի հոկտեմբերի 7-ին Ռուսաստանի Դաշնությունում։ Սովորել է Երևանի Գեղարվեստա-Թատերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետում, ապա Մոսկվայի Ռուսաստանյան Թատերական Արվեստի Պետական Ակադեմիայի Թատերագիտական ֆակուլտետում։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության Վարչության քարտուղարն է։ Արժանացել է Հայաստանի Հանրապետության Արվեստի Վաստակավոր Գործչի պատվավոր կոչմանը։ Արտիստ մրցանակի դափնեկիր է։ Թատերական Քննադատների Համաշխարհային Ասոցիացիայի անդամ, Արտավազդ Մրցանակաբաշխության Փորձագիտական Խորհրդի անդամ է, Հայաստանի Գրողների Միության անդամ, մի շարք գրքերի հեղինակ է, ամուսնացած է, ունի երկու զավակ։ Պայքարը, մաքարումը մշտապես ինձ համար եղել է հաճելի գրգիր։ Եթե մի խնդրի մեջ, մի հարցի մեջ չեմ պայքարել, չեմ փորձել հաստատել իմ ճշմարտությունը կամ այն ճշմարտությունները, որոնք ցավոք մոռացան են տվել, համարել եմ, որ իմ աշխատանքը ձախողվել է։ Բարեբախտաբար շատ բան ինձ հաջողվել է, բայց սա չի նշանակում, թե ես հիմա հանգստավետության բարձերի վրա եմ, ամեն ինչ դեռ առջևում է։ Ամեն ինչ դեռ առջևում է արտահայտությունը խոսում է ձեր լավատեսական հեռատեսության մասին, ինչն անշուշտ կարևոր է ստեղծագործողի համար, բայց եկեք փորձենք գնահատել մշակութային ներկան, ինչպես կբնութագրեք այն մեկ բառով։ Ողբալի դա մենք մշակույթ ասելով հասկանում ենք մի միայն արվեստային երևույթները կամ միջոցառումների շարքը։ Մշակույթը շատ ավելի համապարփակ հասկացություն է, սկսած լեզվից, եկեղեցուց, դպրոցից, նոր արվեստային մյուս երևույթներն ու դրսևորումները։ Այս առումով ինչու եմ ասում ողբալի, որովհետև մինչև այսօր մենք չունենք մշակութային քաղաքականություն, մշակութային աշխարհայացք, մշակութային հայեցակարգ։ Ճիշտ է, ունենք ձևականորեն մշակութային զարգացման ազգային հայեցակարգ, որը նաև ներկայացրել ենք ժամանակին Եվրախորհրդին, բայց դա ընդհանրապես միջոցառումների շարք է եւ պատմական ակնարկ է։ Մշակույթը պահանջում է գաղափարախոսություն, փիլիսոփայություն, հայեցակարգերի ամբողջություն։ Մենք մինչեւ այսօր դա չունենք։ Առհասարակ մշակույթը իբրև ազգային գիտակցության ձևավորման, ազգային պատմության արտացոլման, ազգային ընթացքի առհավատյա կամ ազգային ընթացքը կազմակերպող երևույթ մեզանում մատնված է մոռացության։ Պետություն եւ մշակույթ կապը չի կայացել։ Պետության քաղաքականության մեջ մշակույթը չի դարձել գերակա ուղղություններից մեկը։ Մենք իբրև նոր զարգացող երկիր, բայց միևնույն ժամանակ իբրև հնագույն քաղաքակրթություն ունեցող երկիր, պիտի կարևորենք երկու հանգրվան. կրթությունը իբրև ազգային գոյության ճանապարհ եւ մշակույթը իբրև ազգային հաստատման դրսևորում։ Պետությունը իր հիմնական գերակայությունները պետք է հենի կրթության եւ մշակույթի վրա, որպեսզի կարողանա իսկապես հետաքրքիր դառնալ աշխարհին։ Մենք, եթե այսօր կրթության մեջ շնորհիվ Բոլոնիայի համաձայնագրի ինչ որ բաներ անում ենք, միջդեռ մշակութային դաշտը մեզ մոտ մատնված է բացահայտ անտարբերության։ Язык. Закройч, откройч, закройч, откройч. На что жалуемся? На голову жалуется. Это хорошо. Легкие дышат, сердце стучит. А голова? А голова предмет темный, исследованию не подлежит. Мудро. Ինչի ուրախացնում այն հանգամանքը, որ տարեկան 20 միլիոն կամ 30 միլիոն դոլար պետական բյուջեից գումար է տրամադրվում, այսպես ասած, մշակութային իրողությունների պահպանման համար։ Ինձ ավելի շատ ուրախացներ եւ կհետաքրքրեր մի բան, որ մշակույթը դառնալ քաղաքականության հիմնասկզբունքներից մեկը
եւ վերջապես մենք ունենայինք մշակույթի մասին օրենք։ Եվ այս իսկ պատճառով մենք կարող ենք ասել, որ ունենք մշակութային իրողություններ, բայց չունենք մշակույթ։ Առաջին հերթին պետք է որոնել մի տեղ, որը կոչվում է Հանրապետության նախագահային առընթեր անվտանգության խորհուրդ։ Պետք է մշակվի մշակութային անվտանգության քաղաքականությունը, դոկտրինը։ Առհասարակ, երբ մշակվում է պետության անվտանգության համապարփակ կամ համընդհանուր դոկտրինը, այստեղ մշակույթը պետք է լինի հիմնական սկզբունքներից, հիմնական ուղղություններից մեկը։ Ահա այս դոկտրինի մեջ բացակայում են մշակութային քաղաքականությունը։ Առաջինը պետք է փնտրել այստեղ։ Երկրորդը պետք է փնտրել ազգային ժողովում։ Ազգային ժողովն ունի գիտության, կրթության, մշակույթի հանձնաժողով։ Ցավ եմ ապրում, որ մինչև այսօր այս հանձնաժողովի գործառույթը ճշգրտված չէ։ Ես չեմ մեղադրում ոչ հանձնաժողովի նախագաններին, ովքեր եղել են կամ կան, հանձնաժողովի անդամներին, ընդհանուր վերաբերմունքը այս հանձնաժողովի գործառույթների, նրա փիլիսոփայության, նրա տեղի դերին նշանակության, մինչև այսօր ճշտված չէ։ Մինչդեռ կառավարություն, մշակութային նախարարություն եւ ազգային ժողովի գիտության, կրթության, մշակութային հանձնաժողով պետք է միասնականորեն աշխատեն, այսպես դոկտրինը մշակեն, մշակութային քաղաքականության ընդհանուր սկզբունքը մշակեն, որից էլ բխեցնեն համապատասխան օրենքների գոյավորումը, օրենքների ձևավորումը։ Բուն մշակութային դաշտը իբրև ակտիվ գործոն այսօր գտնում է բավական պասիվ վիճակում։ Ինքը չի թելադրում խնդիրներ, ինքը չի թելադրում պայմաններ, ինքը չի թելադրում գաղափարներ։ Պասիվությունը, հայեցողական, կրավորական վերաբերմունքը մշակութային դաշտի գործիչների, արվեստային դաշտի գործիչների, ահա ձևավորում է այս ամորֆ վիճակը։ Այսինքն մեզ մոտ խախտված է այն ներդաշնակ կապը՝ պետություն, պետական քաղաքականություն, մշակույթ, մշակութային դաշտի գործիչներ։ Այս կապի բացակայությունն է ծնել ահա այս վերաբերմունքը։ Вот тебе конфетка. Спасибо. Дядя Петя, ты дурак? Ես ծանոթ եմ մի շարք նախագծերի, որոնք այս պահին գտնվում են մշակութի նախարարությունը։ Ծանոթ եմ եղել նախկինում թե իրականացված, թե մերժված նախագծերին։ Եվ ցավոք սրտի մենք անդադ խոսում ենք փողային խնդիրների, ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Այո, հզոր մշակույթ ունենալու համար պետք է ունենալ հզոր ֆինանսական միջոցներ։ Ոչ պատահաբար ասում են, որ հզոր մշակույթը հարուստ երկրի առանձնաշնորհն է։ Բայց ես դրա հետ այնքան էլ համաձայն կամ համակարծիք չեմ, ինչի համար։ Մշակույթի համար միշտ կարելի է գտնել ֆինանսական միջոցներ։ Ես իհարկե գիտեմ, որ մեզանում մշակույթը հիմնականում ապրում է հովանավորների, բարեգործների, բարեկամքի դրսևորմամբ։ Անուններ չտամ, որևէ մեկին չտարբերակելու համար, բայց ես խորհարգանք եմ տածում բոլոր նրանց նկատմամբ, ովքեր մշակույթում ներդրումներ են անում։ Այստեղ ևս պետք է լինի պետական քաղաքականություն, պետության շահագրգռվածություն։ Բարեգործը, որը որոշակի ներդրումներ է անում մշակութային դաշտում, նա պետք է ազատվի որոշակի հարկերից։ Հոլիվուդյան կինոն այսօր ապրում է հիմնականում ներդրումների միջոցով։ Կան անձեր, կան շահեր, կան շահագրգռություններ։ Եվ բնականաբար յուրաքանչյուր ներդրող արդեն ապահովագրված է։ Նա գիտի, որ ստանալու է այսքան շահը։ Մենք 20 տարվա ընթացքում որևէ բարերարի, որևէ հովանավորի, որևէ գործարարի առջև չենք բացել դռները այս սկզբունքով։ Անընդհատ այս մուրացկանության, անընդհատ փոխընտրելու սկզբունքը ձևավորել է որոշակի բարդություններ։ Եվ այսօր մենք չենք կարող պահանջներ ներկայացնել բարերարին կամ բարեգործին, որ մի տուր 1 միլիոն դոլար, տուր 2 միլիոն դոլար։ Եթե մենք սա բերենք օրենսդրական դաշտ, եթե մենք ձևավորենք շահույթի գաղափարը, նաև կոմպանիոնության գաղափարը, գործարարը դառնա կոմպանիոն որևէ ստեղծագործական կազմակերպության հետ, այդ դեպքում շատ հարցեր ինձ թվում է կլուծվեն։ Մենք այսօր
այս ամենի մասին չենք խոսի, եթե ունենայինք պետության տնտեսական համակարգի ճշգրտում, ինչպես պետություն ենք մենք, դեռ չգիտենք, ասում ենք վայրի կապիտալիզմ, չգիտեմ ինչ, մինչդեռ այսօր ամբողջ աշխարհը առաջնորդվում է կապիտալիստական սոցիալիզմի գաղափարով, պետության գերակա դերը տնտեսության զարգացման մեջ, տնտեսական քաղաքականության մեջ վերահսկող դերը եւ նրա թելադրող դերը, մինչդեռ մեզանում պետությունը մի տեսակ իր վրայից բեռնաթափել է լուծը պատասխանատվության ծրագրերի առաջադրման, օրենսդրական հստակ դաշտի ձևավորման հարցով եւ ամեն ինչ գնում է ինքնահոս ճանապարհով, մշակույթի դերը կարևորելով, մշակութային հայեցակարգերը կարևորելով, մենք պետք է նաեւ այն ինտեգրենք տնտեսական եւ իրավական դաշտի մեջ. Եթե դա չենք անում եւ սրա կողքին էլ մենք դեռևս չենք պարզել մեր պետության տեսակը եւ առանձնահատկությունը, ապա միշտ մշակույթը կհայտնվի աղքատ ազգականի կարգավիճակով։ Հստակ եւ դիպուկ նկատառումներից հետո առաջարկում եմ ամփոփել զրույցը։ Ինչ մնաց չասված, ինչը հատկապես կուզեիք շեշտադրել։ Ճիշտ ասած, մնացած ամեն ինչը արձանցյալ է, մնացած ամեն ինչը բխում է այս ամենից։ Ինչ էլ խոսենք մշակութային ստեղծագործական դաշտի մասին, ինչ խնդիրներ էլ առաջ կացրել, նորից պիտի գանք ելակետին։ Պետք է ճշգրտել ելակետը, որից հետո մենք հաջողություններ կունենանք։ Իհարկե թող ստեղծվի այն տպավորությունը, թե մեզանում ոչինչ չի կատարվում, թե զրոյական դաշտի վրա ենք կավլեցի, նման մտադրություն չունեմ։ Ունենք թատրոններ, ունենք ստեղծագործական կոլեկտիվներ, ծնվում են հրաշալի փառատոներ, մրցույթներ, ստուգատեսներ եւ այլն եւ այլն։ Դրանք ձևավորում են ընդհանուր մշակութային ֆոնը, ընդհանուր մշակութային խորապատկերը եւ կատարում են մի կարեւորագույն դեր, որքան էլ այսօր այդ արտահայտությունը մի քիչ մոռացված է եւ կոմունիստական է համարվում, այնուամենայնիվ, եթե մենք այսօր չենք հստակեցրել ազգային գաղափարախոսության խնդիրը, մշակույթը եւ մշակույթում այսօր տեղի ունեցող արվեստային երևույթները լրացնում են ազգային գաղափարախոսության դրույթների պակասը։ Սա մեկ, երկրորդը նպաստում են ազգի գեղագիտական դաստիարակությանը, գեղագիտական աշխարհայացքի ձևավորմանը։ Սա մեզ համար կարևորագույն խնդիր է։ Եվ ցանկացած մշակութային երևույթի նկատմամբ ես ունեմ դրական վերաբերմունք, անկախ նրա լավ կամ վատ լինելուց, երևույթի մեջ ծնում է դրական լիցքեր, որովհետև այնուամենայնիվ ձևավորում է մթնոլորտ, ձևավորում է դաստիարակություն, սա է ամենակարևորը։ Մշակութային շրջանակում Լևոն Մութաֆյանն էր, շարունակեք հետևել մեր հաղորդումներին։